اوکتیم بولارین یس مارینم دوکی ما کافی بکیجی مکشات راخم بر میانسل کنه همک اس ویدیون یته این ستف مک باغوز من گیتک بر ارتن 3 تاری شاونا کاسین کان 21 20 یف 19 تواکانر یس امن تر واسکزم کازماکرپم 12 بوک چالنج ایسین کان دوکین زرکل کاراچارکم ورونցից یس պատահականության սկզբունքով ընտրում եմ 12-ը որոնք արթալու եմ 12 ամիսների ընթացքում ու լավագույն գիրք առաջարկած մարդը տարվա վերջում ինքն կողմից փոքրիկ նվեր է ստանում գրքի եւ մի քանի այլ գեղեցկությունների ու համովությունների տեսքով։ Այս տարին եզակինա այն առումով, որ ես ցավոք սրտի իմ 12 book challenge-ը չեմ կատարում։ Տարվա սկզբում մենք արեցինք հավես խաղարկություն, ընտրեցի 12 արտակարգ գրքեր, բայց դեռևս դրանցից կարծես թե 6-ն եմ կարդացել։ Միգուցե մինչև տարվա վերջը հասցնեմ եւս մի քանիսը կարդալ, բայց ես լիարժեք գիտակցում եմ, որ հավանականությունը այն, որ ես 12-ն կկարդամ ու կկարողանամ օբյեկտիվ ամփոփել այդ մրցույթը, շատ քիչ է։ Ու դրա բառապացույցը այն է, որ հիմա արդեն նոյեմբեր ամիսն է, ես դեռևս 12 book challenge-ի հետ կապված ոչ մի վիդեո չեմ նկարել ու ոչ մի գրքի մասին չեմ պատմել։ Այսօր ուզում եմ սկսեմ քիչ-քիչ ուղղել այդ սխալս, պատմեմ ձեզ 3 գրքերի մասին, առաջին 3 գրքերի մասին, որոնք կարդացել եմ, որոնք շատ հետաքրքրի յուրահատուկ էին ու կարծում եմ դրանց մասին արժի խոսել։ Ու 12 book challenge-ի առաջին գիրքը, որ կարդացին հունվարին, Ադրիանա Տրիժյանինը եւ իր Ժենա Բաշմաչնիկը։ Միանգամից ասեմ, որ գիրքը տարվա լավագույնների մեջ է լինելու, որովհետև ամբողջությամբ գերել է իմ սիրտը, այն ինձ խորհուրդ էր տվել Իրինան, Չիտաչտո բուժից, Instagram-յան էջից, եւ նվիրել էր Դիանան։ Նենց որ աղջիկներ ջան, երկուսի շնորհակալ եմ, որ ձեր շնորհիվ ունեցես հիասքանչ հնարավորություն ծանոթանալու ես արտակարգ յուրահատուկ ու ամենատարբերվող գրքերից մեկի հետ։ Գործողությունները սկսում են իտալական ալպերում 20-րդ դարի սկզբին, որտեղ մենք ծանոթանում ենք Չիրոյի, Էդուարդոյի եւ նրանց մոր հետ, ով հայտնվել է ծայրահեղ բարդ պայմաններում, քանի որ մահացել է իր ամուսինը եւ նա ուղղակի չի կարողանում ոչ մի ձեւ պահել իր երեխաներին։ Բացալինում նրանց հանձնել մի վանական համալիր, իսկ ինքը որոշում է գնալ հնարավոր միտեղ աշխատանք գտնելու հուսալով, որ շատ շուտով այդ դրությունը կուղվի եւ նա նորից կկարողանա լինել երեխաների հետ։ Ուզում եմ մի կարևոր բան նշեմ, որ հենց ամենաառաջին պարբերությունը հանդիսացավ գլխավոր նախապայմանը, որ ես գիրքը շարունակեցի կարդալ ու միանգամից հասկացա, որ ես սիրելու եմ իրան, որ ինքը դառնալու է լավագույններից մեկը, որովհետեւ սա եզակի գիրք էր իմ համար այն առումով, Ալինե մաչի ասում են սեր առաջին պարբերությունից, առաջին անգամ կյանքում իմ հետ դա պատահեց այս գրքով ու ես շատ եմ ուզում իրականում առաջին պարբերությունը ձեզ համար ընթերցեմ։ Катерина Ладзари шла через пустую площадь. Фистончатый подол голубого бархатного пальто волочился по свежему снегу, оставляя на брусчатке бледно-розовый след. Тишину нарушал лишь тихий ритмичный шорох шагов. С таким звуком просеянная мука ложится на старую деревянную доску. Со всех сторон серебряными кинжалами в оловянное небо вонзались итальянские Альпы. Невысокое солнце едва просвечивало сквозь дымку, золотая булавочная головка на серой ткани. В утренних лучах вся голубом Катерина походила на птицу. Из гирки меч идеалака на аменинч. Сказать сюжеит са мы амбошкянки падмутю наша тересный хамар. Покер тарики из мечевкянки верча. Верчатсряд гирецик на карагрутюнелю. Այստեղ բացվում են բոլոր հերոսները։ Այստեղ տեսարանները ինքան սիրուն են, այստեղ ինքան սիրուն ու յուրահատուկ է սերը, ու ինքան հավատալի է ամեն ինչ։ Դու հավատում ես այս հերոսներին, ու քո մոտ ոչ մի կասկած չի առաջանում, որ մի գուցե երբևէ աշխարհում եղել են այսպես մարդիկ, ովքեր անցել են նմանատիպ պատմությունների միջով։ Կատերինայի իր որդիներին թողնելուց հետո մենք տեսնում ենք, թե Չիրոյի եւ Էդուարդոյի կյանքը ոնց է զարգանում։ Տեսնում ենք, թե ինչքան ծայրահեղ տարբեր են նրանք։ Էդուարդոն լսողը, հնազանդ, սիրում է սովորել, նոր գիտելիքներ ստանալ ու իր ամոթ պետք ամեն ինչ կարգ ու կանոնով լինի։ Իսկ Չիրոն իր լրիվ հակապատկերն է։ Բռնկուն, էմոցիոնալ, չի ենթարկվող, իր սեփական կարծիքը ունեցող ու վայ հանկարծ ինչ որ մեկ իրան ասի, որ իր կարծիքը սխալ է, այն որ ասում են աչքի վերևը ունկ կա։ Ու ինքը ունի բնավորության մի շատ կարևոր գիծ, որը շատ եմ սիրում արդկանց մեջ ու իմ մոտ էլ դա կա, որ պետք է կյանքի ամեն րոպեն ու ամեն վայրկյանը հնարավորինս շատ ու էմոցիոնալ վայելել, որովհետև հենց այդ հիշողություններն են, որ մեզ հետագայում մնալու են։ Իհարկե ամենահետաքրքիր մասը գրքի սկսում է այն ժամանակ, երբ Չիրոն հանդիպում է Էնցային։ Էնցայի կյանքում շատ ծանր շրջան է լինում, մի վատ ու դաժան իրադարձություն է տեղի ունենում իր կյանքում ու հենց այդ օրվա երեկոյին նրանք երկուսով հանդիպում են։ Ու չնայած նրա, որ առաջին իսկ հայացքից նրանց մեջ մեծ կայծ առաջանում, բայց թվում է, թե նրանց ոչինչ չի կարող կապել, մանավանդ շատ շուտով նրանց միջև մեծ
օվկիանոսը հայտնվում, տարիներ անց նրանք երկուսը արդեն նորից հանդիպում են, բայց Ամերիկայում, ու սկսում է նրանց նոր կյանքը։ Այդ տարիներին սկսում է արդեն առաջին համաշխարհային պատերազմը, որին մասնակցում է Չիրոն իհարկե։ Ենց այդ կյանքը դասավորվում է բացարձակ Չիրոյից հեռու, անտեղյակ իրա մասին, ու իհարկե հասկանում ենք, որ կյանքը պետք է նրանց ինչ-որ մի ձև նորից իրար հետ միացնի։ Չնայած նրա, որ այստեղ չկա action-ը, սովորական կյանքի պատմությունը գիրքը անթատ լարված ապահում։ Այս սիրո պատմությունը երևի թե լավագույններից մեկն էր, որ այս տարի կարդացել էի, ու ես այնքան կուզեի, որ իմ հիշողությունը ջնջվեր ու այսօր ես գիրքը կարդայի։ Միանշանակ խորհուրդ եմ տալիս գիրքը կարդալ բոլոր նրանց, ովքեր սիրում են գեղեցիկ խոսք, հետաքրքիր սյուժե, որ չնայած action-ի բացակայության միևնույն լարված ապահով միջև գրքի ավարտը, բացված ու մաքսիմալ հասկացված հերոսներ ու գեղեցիկ Իտալիա, գեղեցիկ Իտալիա, գեղեցիկ Ամերիկա, սիրային գեղեցիկ պատմություն, որը այնքան էլ քաղցր ու անդուր չի, որ սիրտդ խառնում, այլ հակառակը միայն հաճույք է ստանում։ Հաջորդը փետրվար ամսվա գիրքն է, Գրիգոր Բալասանյան «Պատուհանիս տակ ծղրիդն» է երգում, ինձ առաջարկել էր Ալվարդը, էլի Instagram-յան էջից։ Շնորհակալ եմ գրքի համար, գիրքը ինձ իրականում դուր եկավ։ Սկսենք նրանից, որ Գրիգոր Բալասանյանը սովետական գրող է, ու իմ համար իմ բլոգի շրջանակներում, ինչ ես սկսել եմ շատ գրքեր կարդալ ձեզ պատմել, ամենաիմ սիրելի հետաքրքիր զբաղմունքը այն է, որ գտնեմ նոր հայ գրողների, նոր ասելով իմ համար նոր ու ձեր համար միգուցե նոր։ Ու Գրիգոր Բալասանյանը հենց այդ հեղինակներից մեկն է, ինքը ինչպես նշեցի սովետական գրողը, ու բացի նրանից, որ հաստրել է մասնակցել երկրորդ համաշխարհային պատերազմին, բավականին պտղաբեր հեղինակ է, որտեղ մի քանի ծավալուն վեպեր ունի գրված ու ավելի շատ ունի վիպակներ։ Գրքի գործողությունները տեղի ունեն սովետական Հայաստանում, սկսում է Գյուղում մեր պատմությունը, որտեղ մեր գլխավոր հերոսը, ում անունը ես նույնպես չեմ հիշում, իրականում գրքի ամբողջ սյուժեն ես լավ հիշում եմ, բայց այ մի քանի իմանալուկներ չեմ հիշում։ Եթե գիրքը կարդացել եք կամ Ալվարդը եթե այս վիդեոն նայում, հուսով եմ կկարողանաք ինձ հիշեցնել այն բոլոր պահերը, որոնք ես մոռացել եմ։ Չեմ հիշում գլխավոր հերոսի անունը։ Ուրեմն մեր գրքի գլխավոր հերոսը վերադառնում է ծառայությունից ու թվում է, թե պետք է կյանքը իր բնականոն հունով ընթանա, կար մի աղջիկ արփիկ անունով, ով գյուղում իրան սպասում էր, նրանք պետք է ամուսնանային, բայց այդ տղայի մահացած հոր երազանքն էր, որպեսզի որդին ուսում ստանա։ Ու հենց ինքը ծառայությունից վերադառնում է, իրան տուն է գալիս իր հոր ընկերներից մեկը, պատերազմական ընկերներից մեկը, ու ասում է, որ կարող է իրան տեղավորել Երևանյան համալսարաններից մեկում, որպեսզի նա սովորի։ Երկար մտածմունքներից հետո արդյոք մնալ գյուղում իր մոր, պապիկի եւ սիրելի աղջկա հետ, թե գնալ Երևան սովորելու, մեր գլխավոր հերոսը ընտրում է Երևանի տարբերակը, որտեղից իր կյանքը իհարկե լրիվ փոխվում է։ Իսկ արդյոք ընթացքում հաջող հիշում եմ Վարդգես Պետրոսյանին, որովհետև մեկ էլ ինքն է մեր տենց սովետական կիսաժամանակակից հեղինակներից է, ովքեր պատմում էին Երևանյան, հայաստանյան կյանքի մասին, ոչ թե պատմավեպեր էին գրում, մենք պատմագիրներ շատ ունենք, երևի գիտեք, այլ հենց սովորական մարդկանց կյանքի մասին, ովքեր ապրում էին մեր քաղաքներում, գյուղերում, ու գրքի գործողությունը հետո տեղափոխվում է նաև Գեղարքունիքի մարզի գյուղերից մեկում, ու էլի շատակրքիր այդ կոլորիտին հետևելը։ Բայց միակ բանը, որ ես գրքում ինձ հունից հանում էր, դա գլխավոր հերոսն էր։ Ես ուղղակի ոչ մի կերպ չէի կարողանում իրան հասկանալ։ Հարցը ոչ թե նրանում է, որ հեղինակը իրան լավ չէր բացել, հակառակը շատ լավ էր բացել, այն տեսակ լավ, որ ես նյարդայնանում էի իրանից, ինքն էլ չէր հասկանում, թե կյանքում ինչ ա ուզում, ինչի ա ձգտում։ Մի կոմից, հա, երևի թե կան տենց մարդիկ, որ չեն կարողանում հեշտ կողնորոշվել, բայց այնքան պարզ հարցերի առաջ էր ինքը կանգնում, այնքան արժեքներ կային, որոնք ինքը պետք է փորձեր պահպանել, բայց ինքը ուղղակի վախում էր ու փախչում էր ամեն ինչից։ Անընդհատ փախչում էր, բայց դրանով հարց չի լուծվում։ Բայց ընդհանուր առմամբ ես իհարկե խորհուրդ եմ տալիս, որ դուք անպայման գիրքը կարդաք, որովհետև նախ գրողը մեր հայ հեղինակներից է, ու շատ կարևոր է ծանոթանալ, իմանալ մեր հայ հեղինակներին, ու պլյուս գիրքը բավականին հետաքրքիր է, բավականին հետաքրքիր սյուժե ունի, բացված է շատ, ունի կարծեմ 450-500 էջ, ու նաև վերջում նշեմ, որ կա նկարահանված սերիալ ես գրքի հիման վրա, կարծեմ մի փոքր այլ կերպով կոչվում, ստեղերի նկարը կթողնեմ, որպեսզի դուք տեսնեք։ Ես նայեցի մեր երկու սերիա, բայց ես ձանձրացա, ինչպես եւ Մարկ Կարենի այնտեղ, որտեղ ծաղկում են Վարդերը սերիալի ժամանակ, շատ սիրուն է ամեն ինչ, արտակարգ դերասնական կազմ, բողոքելու բան չկա, բայց շատ ջանջալ էր ամեն ինչ, ունենց որ մի քանի սերիայից ավել չկարողացա նայել։ Հաջորդ գիրքը, որի մասին ուզում եմ ձեզ պատմեմ, Blake Crouch, Abandon, Заброшенный город. Սկսեմ նախապատմությունից։ Այս գիրքը իրականում ինձ առաջարկված էր 12 Book Challenge-ի շրջանակներում հոկտեմբեր ամսվա համար։ Բայց ամրանը չգիտես ինչի, ես մի տեսակ sense play crouch-ան տրամադրություն ունեցա ու ներբեռնեցի իր գիրքը, քանի որ չունեի այդ տարբերակով,
աուդիո տարբերակով եւ էլեկտրոնային, այսինքն համ կարդում էի, երբ որ ազատ էի լինում հնարավորություն կար եւ աուդիո տարբերակով էի լսում։ Ու բացարձակ մոռացել եմ, որ ես գիրքը 12 Bookshelf-ի մեջ անել հոկտեմբերի համար։ Կարդալուց հետո եմ միայն տեսել, բայց դա ինձ թվում է ինչև է, այդքան էլ եական չի հոկտեմբերին, թե ամռանը գիրքը ընթերցվել է իմ կողմից, ու երևի թե սա եզակի, ոչ թե միակ գիրքն ա Blackrouch-ի, որ ես ընդհանրապես չեմ հավանել։ Պատճառը նախ այն էր, որ այս գրքից առաջ ես կարդում էի David Baldacci-ի Где моя сестра գիրքը, որտեղ գործողությունները տեղի են ունենում այդ թվում նաև Colorado նահանգի, Ամերիկայի Colorado նահանգի մեծ կանյոնում։ Ու այս գրքի գործողությունները նույնպես այդտեղ են տեղի ունենում, երևի թե այդ երկու գրքերի միանման լոկացիաները ինձ մի տեսակ վանեցին, որովհետև այն գրքն էլ տեղով այդքան չի հավանել, ու այդ նույն սյուժենն էր կրկնված այդտեղ, նույն միջավայրը, հա, մի տեսակ իմ համար արդեն ճնշող էր ու ոչ հետաքրքիր։ Ու իրականում գիրքը ընդհանրապես բացված չէր նենց, ոնց որ ես կուզեի, սյուժեն չզարգացավ այնպես, ինչպես որ ես էի պատկերացնում, չնայած հիմքը ու մտահղացումը շատ լավն է։ Ուրեմն 1890-ական թվականներին Կոլորադո նահանգում լինում է մի քաղաք, Աբանդոն, ով նոր տարվա շեմին ուղակի անհետանում է։ Անհետանում անու ոչ թե քաղաքը ու տեղանքը, այլ մարդիկ են անհետանում, ոչ երեխա, կին, տղամարդ, ոչ մեկ չի մնում, բոլորը իսպար վերանում են, կարծես հոդս են ցնդում, ու մեր թվականներում, մեր օրերում մարդկանց մի խումբ Վարշավա կազմակերպում դեպի այդ քաղաքը, որպեսզի հասկանա, թե իրականում ինչ է տեղի ունեցել այդ ժամանակ, այդ թվականին, ու ինչի ամբողջ քաղաքը վերացել։ Ոնց հասկանում եք, թեման շատ հետաքրքիր է, ու նման թեմաների շուրջ ֆիլմեր, գրքեր ես շատ եմ սիրում, որովհետև միշտ հետաքրքիր է հետևել նրան, թե հեղինակը կամ ռեժիսորը, եթե ֆիլմը, հա, ինչ է մտածել, ինչ լուծում է տվել այդ հարցին, ու ստեղ ցավոք սրտի ոչ լուծումը, ոչ գործողությունները, ոչ ընթացքը ինձ դուր չեկան։ Ու նաև միանշանակ սա այն գիրքը չի, որից պետք է սկսել ծանոթությունը Blackrouch-ի հետ, ինքը շատ-շատ գրքեր ունի, ես իր գրքերից երևի թե բոլորը արդեն կարդացել եմ, ու իր բոլոր գրքերն էլ շատ եմ հավանում, թե իր ֆանտաստիկան, թե իր տրիլերն ու ուժսները, բոլոր ոլորտներում ինքը ուղղակի իդեալական է, իհարկե դա թեթև ժամանցի գրականություն է։ Մի փոքր Ստիվեն Կինգոդ բանկ է իր մոտ, ու ինքն է ոգեշնչվում Ստիվեն Կինգից, բայց մակարդակ իհարկե Ստիվեն Կինգ չի, դա լրիվ ժամանցային գրականություն է, լրիվ ժամանցային խոսքա, սլոգա, որ զուտ կարդաս ու ծրվես իրականությունից։ Ու այսքանով վիդեոն կավարտեմ, հուսով եմ այս երեք գրքերը, որոնք ձեզ ներկայացրեցի, ձեզ դուր եկան, դրանցից երկուսը դուք արդեն հասկացաք, որ ես լիարժեք խորհուրդ եմ տալիս կարդալ։ Ինձ անպայման մեկնաբանություններում գրեք, թե այս գրքերից որն եք կարդացել կամ որն եք պատրաստվում կարդալ, կամ միգուցե ես ձեզ ոգեշնչեցի, որ գրքերից մեկը վերցնեք, ու անպայման ուզում եմ գրեք Գրիգոր Բալասանյանի մասին, արդյոք դուք այդ հեղինակի մասին լսել էիք, ու ինչ հետաքրքիր ինֆորմացիա ունեք իր մասին, այլ ինչ գիրք եք իրանից կարդացել, ինձ շատ հետաքրքիր կլինի։ Իսկ ես սիրում եմ ձեզ շատ, մենք կհանդիպենք մյուս վիդեոյի ժամանակ շատ շուտով, ձեզ ամենալավ գրքերն ու ֆիլմերը։ Արայ ջան։